Բռնի կերպով ամուսնուս սկանդալները հագցրեցին եւ տանում են։ Որոշում Շենգավիթի Արտակի քրեական գործով, ինչ էր ասել նա Նիկոլ Փաշինյանի եւ թիմակիցների հասցեին։ Արմլուր լրատվականին հայտնի դարձավ, որ Արտակ Ավետիսյանի դեմ հարուցված քրեական գործով նախաքննության ավարտ է հայտարարվել ու գործն ուղարկվել է դատարան։ Արտակ Ավետիսյանը կալանավորված է։ Հիշեցնենք, Արտակ Ավետիսյանին մեղադրանք էր առաջադրվել, որ նա իր անձի առավելությունն ընդգծելու նպատակով 2026 թվականի մայիսի 12-ին ժամը 12:20-ի սահմաններում տեղեկատվական ու հաղորդակցական տեխնոլոգիաների օգտագործմամբ Facebook սոցիալական կայքի միջոցով տեսանյութի ընթացքում հասարակության նկատմամբ անհարգալից, իրավական եւ բարոյական նորմերի նկատմամբ բացահայտ արհամարհական վերաբերմունք ցուցաբերելով անպարկեշտ արտահայտություններ էր հնչեցրել վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ իրեն սատարող անձանց հասցեին, մասնավորապես։ Արա Նիկոլ, երևի դու հասկացար ով է, Շենգավիթի Արտակն է։ Ու հիմա ես քեզ տես սպասում եմ այդ թռածների կուտոկին հավաքի, այդ թռածների կուտոկին հավաքի արի Շենգավիթ։ Այս Շենգավիթի մետրոյի հետևի այգին ա, էս էլ շենքերն ա։ Եթե նայենք որպես քարոզարշավ, չնայած դու вообще իրավունք չունեիր քարոզարշավ անել, դու գործող կառավարություն ես, այդ թռած դու ինչ իրավունք ունես։ Եթե այդքան լավ ես աշխատել, լավ ես գործել, վախդ ինչու արա, որ դու հели քարոզարշավ ես անում։ Քո համար տեղդ նստի արա, եթե մարդիկ կընտրեն քեզի, կընտրեն։ Եթե չեն ընտրի, կեթած։ Բայց ես քեզ տեղ սպասում եմ, այս դու կաչ։ Արդյունքում այս հայտարարությունից անմիջապես հետո իրավապահ մարմինները ձերբակալեցին Արտակ Ավետիսյանին եւ նա այս պահին կալանավորված է։ Վերջինիս մեղադրանք է առաջադրվել հասարակության նկատմամբ դրսևորել է անհարգալից եւ բարոյական եւ իրավական նորմերի նկատմամբ բացահայտ արհամարհական վերաբերմունք։ Արտակ Ավետիսյանը կալանավորված է, գործը դատարանում է։